Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktine. Մեր 33-ամյա հանրապետությունը զարգացման այնպիսի փուլում է, երբ ամենուր անվտանգային բնույթի հարցեր են, ընդ որում բոլոր ոլորտներն ընդգրկող անվտանգային հարցեր։ Փոխանակ մեր միտքն ու ջանքերն ուղենք այս խնդիրների լուծմանը, մարտահրավերների հաղթահարմանը, կառավարությունը, կառավարող ուժը ներկայացնող խմբակցությունը կամ նրանց առանձին ներկայացուցիչներ հանրային դաշտ են նետում թեմաներ, որոնց քննարկումը կամա թե ակամա ավելի է ջլատում մեր հանրությունը, ավելի է մեծացնում չարությունը, փոխադարձ ատելությունը, պառակտումը։ Թեմաներ կան, որ իրոք քննարկման ենթակա է, բայց ոչ այս փուլում, ոչ հիմա։ Պետության օր ներքը, զինանշանը, դրոշը փոփոխման ենթակա չեն։ Պետության խորհրդանիշները ֆուտբոլի գնդակ կամ սեղանի զարդ չեն, որ ըստ մաշվածության կամ ճաշակի պարբերաբար փոփոխվեն։ Որևէ մեկը չի կարող պնդել, որ մեր դրոշի գույները կամ ձևն ամենակատարյալն են։ Որևէ մեկը չի կարող պնդել, որ օրներքի բարերն ու երաշտությունը ամենալավն են։ Որևէ մեկը չի կարող ասել, որ զինանշանը գեղարվեստական առումով ամենակատարյալ գործն է, բայց դրանք մեր պետության խորհրդանիշներն են, որոնք երկար, շատ երկար, բուռն, բավական բարձր մակարդակի քննարկումներից հետո, բավական հստակ հիմնավորումներով ընդունվել են 1990 թվականին։ Ի վերջո, օրներքը երկելով զինանշանները համազգեստին, մեր տղերքը կռիվ են գնացել։ Եվ ինչպես շատ դիպուկ նկատել է իմ ընկերներից մեկի որդին, մեզնից մի խլեք այն օրհներքը, զինանշանը և դրոշը, որոնք մեզ ուղեկցել են մեր ծնված օրից։ Հասարակությունը պարակտում չարությունը մեծացնում է նաև հայոց պատմություն դասագրքի անվանումը Հայաստանի պատմությունով փոխարինելու նախաձեռնությունը։ Հավատացեք, հիմա դրա ժամանակը չէ և երբեք դրա ժամանակը չէ, քանի որ հայոց պատմություն գրաբարով նշանակում է հենց Հայաստանի պատմություն։ Ինձ չեք հավատում, ժամանակ գտեք և խոսեք գրաբարի լավագույն մասնագետների հետ։ Կառավարությունում զարմանում են, թե ինչու է այս նախաձեռնությունը նման վերաբերմունքի արժանացել։ Պաճառը շատ պարզ է։ Հանրությունը մտավախություն ունի, որ փոխում եք ոչ միայն անվանումը, այլ նաև պատրաստվում եք ջնջել պատմության մի մեծ հատված, որը տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության ներկա սահմաններից դուրս։ Սա է ամբողջ հարցը։ Հրաժարվեք հայոց պատմությունը Հայաստանի պատմություն անվանումով փոխարինելու նախաձեռնությունից, փակեք այս թեման և կենտրոնացեք իրական խնդիրների և դրանց հաղթահարման վրա։